Երեխաներին տիրություն արեք, մեծերի հետ շփվելու ձև չգիտեք։ Նոր մի 10 տարեկան երեխա ինձ ասում է՝ «Արա, էս 1000 դրամը վերցրա, վազի սեմուշկի»։ Մի խոսքով, առել եմ սդաչին, ուզում եմ տանեմ տամ, զանգել է, ասում է՝ «Շուտ արա, արա, պապան քեզ է սպասում»։ Արա, ի՞նչ կլնես։ Հորը տեսա, ասի՝ «Արա, տղու դաստիարակի, բա արա տեղդ մնալը, մնաց թե որ հեսա կահույքը գա հանես վերև»։ Էս կահույքը հանելուց հորը ասում եմ՝ «Արա, կարաս այդքանը դեմս ասես, արա»։ Կահույքը դրի որ հելնեմ, կնիկը բա հələ կայնի, արա, մի գնա, ոխ հորս արա։ Բա հələ անե զիբիլները թափի, էլ հորս արա չդիմացա, ասի էլ տուրս տա։ Զիբիլները տարա որ գցեմ, մեկ է քուչից զանգին, բա ապետ ջահելները քեզի տեղ են ուղարկում, կոդրվել ես արդեն։ Ես արա, ասես չեմ կոդրվում, ես աթոռ սեղանի նման, ես ամուր ու մնայուն եմ։ 550 հազարից զեղչվել է 349 հազար դրամ, դրա համար էս սաղ կրում տանում են։ Չնայած ես եմ կրում, որ դուք տանում եք, բայց MK գրուպից ասեցին, որ քաղաք Երևանում անվճար կառաքեն։ Լավ չասի, ինգեր Յան։ Եմ ժողովուրդ ջան, դե հասցնել MK գրուպի Խորենացի 112-ա։ Դուք առեք, դուք է տարեք, մեջքս բռնվել է, ինչ չզանգեք։